Ուշադրություն, ով է Աննա Հակոբյանի հայրը, հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին Աննա Հակոբյանը, նախ նշենք, որ ծնվել 1978 թվականին, եղել է հայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր, Իմ քայլը և ժպիտերի քաղաք հիմնադրամների ղեկավար, Կանայք հանուն խաղության նախաձեռնության հեղինակ, ինչպես նաև Էռատո Ջոկատի հրամանատար։ Նշենք, որ Աննա Հակոբյանի հայրիկի անունը Վաչիկ է։ Ձեր ուշադրությանը ներկայացնում տիկին Հակոբյանի և նրա հոր լուսանկարը։ Շատ շատերն ասում են, որ այս նկարում թեպետ և Աննա Հակոբյանը շատ փոքր երեխա է, սակայն իսկապես բավական նման է իր հորը։